Հարգելի խորհրդարանական լսումների մասնակիցներ, սիրելի հայրենակիցներ, ես այսօր կփորձեմ կարճ խոսել Հայաստանի, մեր երկրի համար կարևոր նշանակություն ունեցող ոլորտի մասին, բայց շատ կարճ։ Ուղղակի լավը այն է, որ ես ամբիոնից այստեղից խոսելու եմ իմպիչմենտի օրակարգի շրջանակներում, եւ արդեն այն օրվան ենք հասել, որ արդեն ցամաք հացի խնդիրն էլ պետք է կապենք իմպիչմենտի գործընթացի հետ, որովհետեւ ժամ առ ժամ, օր օրի 7.5 տարի անընդհատ գնում է անկում, եւ հասել ենք արդեն այն օրվան, որ իրենց իսկ հրապարակած պաշտոնական թվերով, ժողովուրդ, ունենք մի սարսափելի իրավիճակ կոնկրետ ցամաք հացի հետ կապված։ Հայաստանի Հանրապետությունը 2024 թվականին պարենային ապահովության գծով, հացի ցորենի գծով, ուշադրություն, 22.8%։ Իրանց իսկ հրապարակած թվերով իրականությունը ավելի վատ է։ Իսկ ինչ է սպասում 2025 թվականին։ 2025 թվականին, երբ որ կամփոփեն 2026-ին, հուսով եմ ամփոփողներն իրանք չեն լինի, բայց դառը արձանագրություն է լինելու, որովհետև այս տարի խայտառակ իրավիճակ է հասել ցորենի ցանքերի հետ կապված՝ 47700 հեկտար, նախորդ տարվանից շուրջ 7000 հեկտար պակաս, բերքն էլ պակաս։ Դա ցույց է տալիս, որ մենք ունենք լուրջ խնդիր։ Իսկ ինչ վերաբերվում է մնացած հացի հետ կապված, ցավով եմ արձանագրում, որ ընդհանրապես մեր հացի ցորենի հետ կապված 99.9%-ը ներկրվում է հիմնականում Ռուսաստանի Դաշնությունից, եւ առաջի 6 ամիսների հետ կապված, կիսամյակի հետ կապված, բերվել է ընդամենը Հայաստանի Հանրապետություն 134,000 տոննա ցորեն, իսկ ընդհանուր սպառման համար հացի համար մեզ անհրաժեշտ է լինելու մինչև 400,000 տոննա։ Ես մտահոգություն ունեմ եւ այդ բարձրաձայնում եմ այս բարձր ամբիոնից, որ ունենալու ենք խնդիրներ։ Եւ այդ էլի թվերը ավելի վատ են, ունենք համաճարակային իրավիճակ, ունենք սարսափելի իրավիճակ հողերի մշակության հետ կապված, ժողովուրդ։ Տեսեք, ամեն ինչ մենք փորձում ենք բերել քաղաքական դաշտ, բայց միևնույն է, կռիվը աշխարհի հողի համար է։ Եվ մեր հանրապետությունում, սակավահող հանրապետությունում, այրում քրտինք տեսած երկրում, այդ հողում, ընդամենը 442,700, իրենց իսկ կառավարությամբ հաստատված բալանսի թիվ եմ ասում, վարելահողերից օգտագործվել է 2025 թվականին, ժողովուրդ, խայտառակ թիվ՝ 196,360 հեկտար։ Իսկ այդ թվի տակ մի ավելի սարսափելի բան էլ կա, երբ որ այդ կառուցվածքում 50,000 հեկտարը շուրջ կազմում են իբրև թե խոտաբույսերի ցանքերը։ Շուկայում տեսնում ենք ահռելի թանկացում, պարենի պակաս, հիվանդությունների ավելացում եւ տեսեք, կրկին անգամ ես կարևորելով իմպիչմենտի օրակարգը, ես ուզում եմ համոզված լինեմ, որ միևնույն է այս տարի չենք հասցնելու բավարար քանակությամբ աշնանացան կատարելու։ Հուսով ենք, մենք հուսով եմ առիթ կունենանք մենք մասնագետներով գարունը ուրախ զվարթ գարնանացանով ապահովենք ցորենի բալանսը։ Եվ ես կխնդրեմ ընդհանուր ընդդիմությանը, որ իրանք հանդես գան օրակարգով, կոնկրետ ծրագրերով, որ հանրությունը հաստատ համոզված լինի, որ հաջողելու ենք։ Ես փորձեցի կարճ խոսել, բայց հուսով եմ եկող տարի մենք պատրաստ ենք, դուք քաղաքական գործիչներով փորձեք իշխանափոխությունը անել, փոխեք կառավարությունը, որոշումներ մշակողներին եւ իրականացնողներին, մենք բավարար չափով հաց կարտադրենք մեր ազգի հզորացման համար։